Շնորհակալ եմ, պարոն նախագահ, Հարգարժան Տիկին Հարությունյան, ես կարծում եմ, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը նախորդ տարիներին կարևոր աշխատանքներ իհարկե անշուշտ կատարել է, սակայն ավելին կարող էր կատարել, մասնավորապես իր օրենքով նախատեսված գործառույթների ողջ ծավալի ամբողջական ստանձնումը։ Եվ ես ձեզ հիմա կուղեմ հարցեր, որոնք ձեզ ուղել եմ նաև ձեր և ֆրակցիայի հանդիպման ժամանակ։ Ըստ գործող ընտրական օրենսգրքի, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը պետք է արդեն կատարելիս լիներ նախընտրական քարոզարշավի նկատմամբ ֆինանսական շարժերի առնչությամբ որոշ գործառույթներ։ Մենք 2022 թվականի նոյեմբերին այս գործառույթների ուժի մեջ մտնելը հետաձգեցինք մինչև 2024 թվականի հունվարի 1-ը։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը այս փոփոխությանը դեմ չի եղել, այլև կողմ է եղել։ Խնդրում եմ ներկայացնեք ինչու։ Այնուհետև խնդրում եմ ներկայացնեք, թե արդյոք որպես հանձնաժողովի արդեն նախկին նախագահ դուք կատարել եք այն նախապատրաստական աշխատանքները, որոնք թույլ կտան, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը գալի 2024 թվականի հունվարի 1-ից վերջի վերջո ստանձնի իր այդ գործառույթները։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ շատ այդ չափ կարևոր հարցի համար, եթե կարելի է Վարդանյան ձեզ հողմանը, որտեղ կարծում եմ նաև գրավոր էս կոմունիկացիան ես ձեզ հետ եմ ունեցել նախորդ տարի, երբ այո ձեր մատնանշած ընտրական օրենսգրքի դրույթները մտան ուժի մեջ կամ արդեն տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ժամանակ իրարման ենթակա էին, մենք հանդիպում և քննարկում ենք ունեցել կենտրոնական ընտրական հանձնաժողովի հետ, և ցավոք սրտի օրենքի դրույթների մեջ առկա էր հակասություն, այսինքն մի դեպքում արդեն մանդատը փոխանցման տեսանկյունից և իրականացման պետք է իրականացվեր կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից, մյուս դեպքում արդեն դրա գործադրման մեխանիզմների լիազորությունը ամբողջությամբ մնում էր կենտրոնական ընտրական հանձնաժողովին, և սա ասում եմ նաև հրապարակային, որովհետև վստահ եմ, որ գործընկերները կհաստատեն, դրա հիման վրա է, որ նաև հանձնաժողովի կողմից պաշտոնական գրությամբ այդ մասին, որ կիրառման հնարավորությունը առկա հակասությունների պատճառով բացակայում է, ներկայացրել եմ նաև ազգային ժողով գործադիր մարմնին, մասնարապես արդարադատության նախարարությանը, արդարադատության նախարարությունը տվել է պաշտոնական մեկնաբանում կոնկրետ դրույթի հետ կապված, և դրա կիրառման լիազորությունը առնվազն այդ ժամանակատվածում թողնվել է կենտրոնական ընտրական հանձնաժողովին։ Դրանից հետո հաշվի առնելով նաև այդ խնդիրը, քննարկումները շարունակվել են, ռազմավարության մեջ ամրագրվել է, և մինչև իմ պաշտոնավարման ավարտը նաև մենք կենտրոնական ընտրական հանձնաժողովի հետ քննարկում էինք նոր փոփոխությունների նախագիծը, որտեղ այո, ճիշտ եք նշում, մենք հանձնառություն ստանձնել ենք այդ ընթացիկ ստուգման այն մասով, որ ներկայացվող հաշվետվությունները, ընդ որում ապահովելով նաև այդ գործող նոր էլեկտրոնային հարթակով ստացվող հայտարագրերը, իրականացվի ստուգումը հանձնաժողովի կողմից, և նաև տվյալները, որոնք պիտի ստացվեն նաև կենտրոնական բանկից ստացվեն, դրա այդ միջանկյալ ստուգումը իրականացվի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից, իսկ արդեն դրանից դուրս ամբողջական գործընթացը մնա և շարունակի որպես գործել որպես կենտրոնական ընտրական հանձնաժողովի լիազորություն։ Ձեր նշած ինչ են կարել, էլեկտրոնային հարթակի նաև ընդլայնման հայտը, ոչ միայն այդ մասով ընդ որում, ես ինքս ներկայացրել եմ Հայաստանի Հանրապետության տեղեկատվական համակարգերի խորհրդի նիստին, այն հաստատվել է և ենթադրվում էր, որ արդեն նաև պայմանագիրը պիտի կնքվի, որպեսզի այդ կառուցումը ապահովի, կարծում եմ 24 թվականը, եթե նաև իմ պլանավորած աշխատանքը գնար ըստ այդ ժամանակացույցի, հնարավոր կլիներ ապահովել, գուցե և 1-2 ամիս ուշացումով, բայց համակարգը կգործեր արդեն։ Արձագանք։ Շնորհակալ եմ, ես ելույթով կանրադառնամ կոնկրետ այս հարցին, հիմա երկրորդ հարցը, որը նույնպես ֆրակցիայի հետ ձեր հանդիպման ժամանակ հնչեցրել եմ։ Տիկին Հարությունյան, արդյոք դուք երբևէ միջազգային որևէ կազմակերպությանը ասել եք, որ այդ կազմակերպության կամ նրա առանձին ծրագրի հետ չեք համագործակցի, եթե այդ կազմակերպությունը շարունակի աշխատել հայաստանյան փորձագետի հետ։ Եթե այս հարցի պատասխանը այո է, արդյոք սա տեղի ունեցել միայն մեկ փորձագետի առնչությամբ, թե մեկից ավել դեպքերում։ Շնորհակալ եմ։ Որպեսզի նաև, քանի որ հնչեցնում եք հանրային հարթակից և միջազգային կազմակերպությունները, որոնց հետ աշխատել ենք,
Իրենց վերագրելության խնդիրներ չբարձրացնեն, կարամ խնդրել հստակ նշել, որ կազմակերպության մասին է, որովհետև ես պիտի թվարկեմ նաև։ Միացրեք բարձրախոսը Տիկին Կարապետյանին։ Ես կվերցնեմ ինձ վրա այդ պատասխանատվությունը, որքանով որ ես տեղյակ եմ, դա USAID կազմակերպության հիմնական ֆինանսավորումից ճյուղավորվող մեկ այլ կազմակերպության ֆինանսավորման մասին է։ Այսինքն դոնորը հովանոցային USAID-ն է, ներողություն եմ խնդրում գործընկերներից, եթե այդպես չէ, իմ տեղեկություններով դա այդպես է, բայց այդ կազմակերպության հովանոցային ֆինանսավորումից ճյուղավորում է գնացել դեպի մեկ այլ ոչ հայաստանյան կազմակերպություն, այսինքն շփվել է օտարերկրացիների հետ։ Հայաստանի Հանրապետության պաշտոնյան շփվել է օտարերկրացիների հետ եւ նրանց ասել է, որ արդյոք հարց եմ տալիս, ասել է, որ այս հայաստանյան փորձագետը, եթե շարունակի ձեզ մոտ աշխատել, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը կդադարեցնի համագործակցությունը կամ այդ կազմակերպության հետ, կամ դրա առանձին ծրագրի հետ, սա արդեն ինձ համար էական չէ։ Ես նախորդին էլ պատասխանել եմ, հիմա էլ ասում եմ, ես շնորհակալություն ճշգրտման համար, որպեսզի նաեւ իմ պատասխանի մեջ սխալ տեղեկություններ չօգտագործեմ։ Հայաստանի Հանրապետության կառավարության և Ամերիկայի Միացյալ Նահանգների զարգացման ծրագրի միջ առկա համաձայնության շնորհիվ հանձնաժողովը սկսել է համագործակցությամբ իրականացնել Հայաստանում բարեվարկության խթանում ծրագիրը, որը իրականացման տեսանկյունից վերապահվել է ամերիկյան Dexolain կազմակերպությանը սկզբում, որը հետո վերավաճառվել է կամ գուցե մանրամասները սխալ եմ ասում, հետո արդեն դարձել է Dexis կազմակերպության իրականացման առարկա։ Ոչ միայն Միացյալ Ազգերի զարգացման ծրագրի կամ կոնկրետ այդ ծրագրի, ես կարող եմ հիմա այդ ցանկը շարունակել։ Խնդիրներ եղել են նաև հենց Եվրոպայի խորհրդի կողմից ներգրաված ձեր նշված կարգավիճակով փորձագետների հետ, դրանք քննարկվել են բացառապես Հայաստանի Հանրապետության կառավարության և ոչ թե կոնկրետ այդ ծրագրի, այսինքն ով իրականացնողն է եղել, այլ ֆինանսավորող կազմակերպության մասնակցությամբ խնդիրները հասցեագրելու համար։ Որոշումները կայացվել են համապատասխան կազմակերպություններից և որպիսի նաև որևէ տեսակի պատասխանատվություն և ինձ և ձեզ համար այդ կազմակերպությունների փոխարեն պատճառների և այլն տեղի չունենա, շատ կխնդրեմ նաև, եթե կարիք կլինի իմ մասնակցությամբ այդ քննարկումը նորից կազմակերպել, բայց նաև ապահովել նաև այդ կազմակերպության մասնակցությունը, որպիսի ես գործատու, ես խոսել եմ որևէ ձևով, որևէ կերպ դրա հայտումը չեմ իրականացնի Ամերիկայի Միացյալ Նահանգների զարգացման ծրագրի, ինչպես նաև դրսևորված վարքագիծը միայն կոնկրետ այդ մի փորձագետի մասով չէ, այլ նաև Եվրոպայի խորհրդի հետ էլ ենք խնդիրներ ունեցել և միշտ ինստիտուցիոնալ առումով պատասխանատվությունը կիսել ենք կառավարություն, փորձերի կանխարգելման հանձնաժողով և կոնկրետ համապատասխան ֆինանսավորում ապահովող կազմակերպություններ։ Տիկին Արտյունյան, ես նիստը վարողի իրավունքով կարող եմ ձեզ հարցը հել։